Ես մեզ դիտողներին ուղղակի խորհուրդ կտամ երբեմն հետևել ադրբեջանական մամուլին եւ ադրբեջանական պետական գործիչների խոսքերին, որոնք ուղղակի ամեն ինչ բաց խոսում են՝ ի տարբերություն Հայաստանի այս գործող իշխանության։ Եվ իրենք ասում են, այո, մեր խնդիրը, որպեսզի Հայաստանը ճանապարհներից չօգտվի, դրա համար Նախիջևանից ճանապարհ ենք սարքում դեպի Թուրքիա, որ Երասխ չմտնեն։ Եթե Երասխ չեն մտնում, դա նշանակում է Հայաստանը որևէ ազդեցություն չունի Թուրքիայի ազդեցության վրա, բացի Մեղրիից։ Այդ դեպքում բնականաբար դեպի Իրան Ջուլֆա ճանապարհը չի աշխատի։ Առավել եւս Չէ, Մեղրին էլ մեր ազդեցության տակ չի արդեն։ Ամերիկյան էլի մեր ազդեցության տակ չի արդեն։ Իսկ Միացյալ Նահանգներին բնականաբար պետք չի, որպեսզի Իրանը կապ ստանա Սև ծովի հետ դեպի Վրաստան եւ կապ ունենա Ռուսաստանի հետ։ Այսինքն իրենք ակնհայտ ասում են, որ շրջափակում են Իրանը։